Բարև ձեզ։ Հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանությունից հաճախ հիշատակվում է մի դրվագ, որտեղ հայ կինը դերձորի անապատի ավազներում իր երեխային սովորեցնում է այբուբենը։ Այս դրվագը հիմնականում հիշատակվում է որպես չարիքի դեմ պայքարի անադեկվատ, պաթետիկ միջոցառում։ Եվ առհասարակ պաթոսը մեր ժամանակներում համարվում է սովետից մնացած արգահատելի մի բան, որի հետ ոգում թափվում ենք շատ ուրիշ արժեքավոր բաներ։ Մինչդեռ, երբ չարիքի դեմ պայքարի բովանդակությունը փորձում են լցնել, այսպես ասած ընդունելի եւ ոչ պաթետիկ միջոցառումներով, այն սովորաբար լցվում է չարիքի արձանագրմամբ, չարիքի մեկնաբանմամբ, չարիքի դատապարտմամբ եւ այսպես շարունակ։ Եվ միայն ամենահամարձակները, ամենամարդասերներն են, որ մարդկության խելագարության ճգնաժամերին բովանդակությունը լցնում են գրականությամբ, երաժշտությամբ, փիլիսոփայությամբ, առհասարակ արվեստով, ինչպես այն կինը, որ իր ցեղասպանվող երեխային անապատում սովորեցնում էր հայոց գրերը։ Սա անմարդկային ողբերգության մեջ մարդկային ոգու բարձրագույն թռիչք է, թատերական լեզվով ասած պաթոս, որ մեզ է հասել անտիկ հունական թատրոնից, նշանակում է սեր, գիրք դեպի համայն մարդկությունը, դեպի աշխարհը, որպես նվիրում, անդավաճան նվիրում։ Այսօր 6-րդ օր հաղորդաշարի հյուրը Համազգային թատրոնի դերասան Արման Նավասարդյանն է։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Նավասարդյան, թատրոնը բացառիկ է ոչ միայն նրանով, որ նա կարողանում է համատեղել արվեստի գրեթե բոլոր ճյուղերը, այլև կարողանում է ամենադրամատիկ եւ ամենածիծաղաշարժ իրավիճակներում ցույց տալ մարդ մնալու գուցե վերջին ձևը։ Ինչպես կարող է այսօր թատրոնը այս ետպատերազմական ճգնաժամում գտնվող հասարակությանը իր հանդիսատեսին ցույց տալ մարդ մնալու, հայ մնալու հնարավորությունը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Նախաբանը այնքան լավ սկսեցիք, որ ես որոշեցի, որ պիտի գնամ, որովհետև ձեզնից հետո դժվար կլինի խոսել։ Այո, թվում է, թե այդպիսի կարծիք կա, որ թատրոնը ամենակարող է, բայց երևի թե դա նրանից է, որ այլևս այլ ելքեր չեն մնում եւ հայացք ենք նետում դեպի խեղճ ու կրակ թատրոնը, թե բա թատրոնն ինչ պիտի անի, որ մենք մի քիչ լավ ապրենք։ Իրականում թատրոնը կարող է բան փոխել։ Ես հավատում եմ դրան, մանավանդ դրա օրինակները կան, մեզ հասած։ Ես այսօրվա պես հիշում եմ, մեր վարպետը Սոս Սարգսյանն ասում էր պատերազմից հետո երկու հոգի փոխեցին ժողովրդին։ Ովքեր Երկու դերասան։ Խոսում էր Հրաչյա Ներսիսյանի մասին, որը քայլում էր, ասում է, Աբովյան փողոցով, ձիգ կեցվածքով, մեջքը ուղիղ, գլուխը բարձր, ձեռքերը հետ, եւ ժողովուրդը փորձում էր նման քայլել այս մարդուն, այս արտիստին։ Ասում է Հրաչյա Ներսիսյանը ուղղեց կռացած ժողովրդի մեջքը։ Մյուսը Մհեր Մկրտչյանն էր, նորից ցիտում եմ Սոս Սարգսյանին, ով սովորեցրեց այդ պատերազմից հետո, ողբից հետո, կորուստներից հետո նման ընտանիք չկար, որ այդպիսի ընտանիք չկար, որ կորուստ չունենար, սովորեցրեց ծիծաղել։ Այդ երկու հոգին, ասում եմ, փոխեց ժողովրդի մեջ շատ կարևոր բաներ։ Ես հավատում եմ, որ թատրոնը կարող է փոխել, բայց պիտի հասկանանք արդյոք թատրոնը ինչ սնունդով է սնվում, որ կարողանա փոխել։ Մեծ նշանակություն ունի բոլոր ժամանակներում թատրոնը պիտի լինի ազգային։ Թատրոնը պիտի լինի շատ մեր մասին։ Թատրոնը կենդանի օրգանիզմ է, ինչպես սովորական կենդանի օրգանիզմ,
հիվանդանալ գիտի, առողջանալ գիտի, հրապուրվել գիտի, հիասթափվել գիտի, կենտրոնանալ գիտի, սովորական կենդանի օրգանիզմ է։ Այս ամեն ինչի մեջ չպիտի կորցնի թատրոնը, դրանք լավ բաներ են։ Այո, շատ մարդկային բաներ են, բայց չպիտի թատրոնը կորցնի իր ազգային տեսակը։ Թատրոնը հենց կորցրեց ազգային տեսակը, դառնում է սովորական մի ինչ-որ մի կառույց, մի երևույթ, որը կարող է եւ այլ լինել կամ չլինել, բայց ազգային թատրոնը պարտադիր է։ Դա ես չեմ ասում, դա ինչպես դասականը կասեր, մի հատ արտասահմանցի է ասել։ Հովհաննես Թումանյանն է դրա մասին խոսել, միայն այնպես չի, որ դա նոր ծագեց այս միտքը։ Դա պարզ ճշմարտություն է։ Հրապուրված է թատրոնը առայժմ, համենայն դեպս ես տեսնում եմ այդ ձգտումը շղարշելու շատ կամ խուսափելու շատ ազգային բաներ, ցավոք սրտի։ Ես կուզենամ, որ երբ որ լինի չափազանց ազգային, այն ժամանակ էլ որոշակի հարցերի պատասխան կարող է տալ կամ պատասխան չտալ, այլ որոշակի հարցեր կարող է փորփրել եւ որոշակի հարցեր կարող է վերհանել, կարող է ազդել մարդկանց վրա, թե չէ պատասխաններ չի տալիս թատրոնը, դա չլինող բան է։ Պատերազմի ժամանակ ես հիշում եմ, որ շատ մտահոգվում էի, թե ինչպես են այդ օրերին արտիստները բեմ բարձրանում, ինչ զգացմունքներով, ինչ մտքերով, եւ հիմա էլ պատերազմը չի ավարտվել եւ վերքը բաց է, եւ մենք մեր վերքի վրա ամեն օր զգում ենք դառը հետևանքներ։ Եվ ամենացավալին մեր հույզերի, զգացումների խառնաշփոթությունն է։ Մենք չգիտենք, փրկություն ենք փնտրում, սփոփանք ենք փնտրում, մխիթարություն, հույս, զայրույթից ազատվելու ձևեր, գուցե ընդհանրապես ոչինչ չենք փնտրում։ Հնարավոր է թատրոնի վրա շատ բեռ եմ դնում այս հարցով, բայց հնարավոր է թատրոնում զտել զգացմունքների այս խառնաշփոթը։ Ուզում եմ մի բան հիշել, պատերազմից հետո, այս 44 օրյա պատերազմից հետո, ես բեմ բարձրանալու իմաստը չէի գտնում։ Ես չէի կարող բեմ բարձրանալ։ Շատ պատճառներ կային։ Նախ մարդ ենք, չէ, այնպես չի, որ զգացմունքներ չունենք, կորուստներ չկան, տեսած, լսած պատմություններ չկան, ռոբոտ չենք վերջին հաշվով։ Մտածում էի հանուն ինչի բարձրանանք բեմ, այսքան էս համատարած կորուստների մեջ, համատարած սուքի մեջ, եռաբլուրի ծածանվող դրոշների ձայն ականջների մեջ, հանուն ինչի պիտի ես բեմ բարձրանամ օրինակ։ Պատերազմից հետո 22 դեկտեմբերի ես այդ ժամանակ համազգային թատրոնի տնօրենն էի եւ որոշում կայացրեցի թատրոնը տանել Արցախ հյուրախաղերի։ Միանշանակ չընդունվեց իմ այս առաջարկը, անկեղծ ասած, բայց ես վճռական էի տրամադրվել եւ որոշել էի, որ անպայման մանկական ներկայացում պիտի խաղանք Արցախում մանուկների համար, քանի որ նաեւ նոր տարի էր մոտենում։ Դեկտեմբերի 22-ին մենք մեկնել ենք, դեկտեմբերի 23-ին առաջին ներկայացումն ենք խաղացել Ճարտարում եւ շարունակվել է մինչեւ 27-28 ամսի։ Այդքան օր մենք ամեն օր ներկայացում ենք խաղացել Մարտակերտում, Մարտունում, Ասկերանում, Ճարտարում ասացի, Ստեփանակերտում 4 կամ 5 օր ենք 4 օր ենք խաղացել, օրը 3 սեանս։ Ընդհանուր թվով ունեցել ենք 5000 հանդիսատես, 5000 երեխա։ Ես խոսում եմ նստատեղերի մասին։ Ես չէի կարող հատ-հատ հաշվել, ես գիտեի այդ դարիճը այսքան նստատեղ է, բայց թե քանի հոգի են կանգնած նայել, ես դա չեմ կարող ասել։ Ես այնտեղ հասկացա հանուն ինչի կարելի է բեմ բարձրանալ։ Ես ուրիշ տեղ չէի կարող դա հասկանալ։ Նարինե Գրիգորյանը թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր, մի միտք ասեց, որը կարծում եմ շատ կարևոր բան էր ու շատ ճիշտ ասաց ինքը։
ասած վերջապես ես զգացի իմ մասնագիտության կարևորությունը։ Գիտեք, երեխաները ծիծաղում էին, ծնողները լաց էին լինում, արտասվում էին։ Ես մի ծնողի ասեցի, ինչի եք լացում, ասեց, բա երեխայից 3 ամիս չեմ տեսել ծիծաղելիս։ Հուզվել եմ։ Բարոն Մյունհաուզենի պես մեր մազերից բռնած մենք հանեցինք ճահճից, չէ, լեգենդ կար։ Այո։ Հիմա ես կարծում եմ, որ այդ հանունը ես այնտեղ գտա, հանուն ինչի կարելի է խաղալ։ Հանուն այդ աչքերի, հանուն այդ երեխաների պայծառ հայացքների, լուսավոր հայացքների։ Ես չգիտեմ ձեր հարցին կարողացա պատասխանել, թե չէ։ Իսկ մայրաքաղաքային հանդիսատեսը փոխվել է պատերազմից հետո։ Հանդիսատեսը ամեն օր է փոխվում։ Դա լինի մայրաքաղաքային, թե ոչ մայրաքաղաքային։ Ամեն օր դա ինչպես մենք ենք փոխվում, թատրոնը նույն ներկայացումը 2 օր չես կարող խաղալ։ Ես նույն ներկայացում ասելով նույն հեղինակն ու նույն գործը նկատի չունեմ, այլ նույն էմոցիաները եւ նույն զգացմունքները 2 օր չես կարող, ինչպես ասում են, մի գետը 2 անգամ չես կարող մտնել այդ սկզբունքի մեջ։ Տարբեր ներկայացումներ են ստացում, երեկվա ներկայացումը, այսօրվա ներկայացումը, դա կախված է հանդիսատեսից, դա կախված է քեզնից։ Թատրոնում 2 կարևոր գործոն կա, մեկը բեմն է, մյուսը դահլիճը։ Այո։ Առանց մեկը մյուսի արժեք չունեն, թատրոն չի կարող լինել, եթե պատկերացեք դահլիճում մարդ չկա, ես խաղում եմ։ Իմաստ չկա, չէ՞ դրա մեջ։ Եվ հանդիսատեսը նստած է բաց վարագույր, լույսեր, բայց դերասան չկա, դա էլ անիմաստ բան է։ Այս երկուսն են ձևավորում այդ էներգետիկան, որը մնում է հիշողության մեջ եւ մեր, եւ հանդիսատեսի, եւ դահլիճի։ Հետևաբար ամեն օր տարբեր է։ Ես չեմ կարող ասել պատերազմից հետո ինչն է փոխվել, բայց որ գուցե պահանջներ կան փոխված, գուցե ցանկությունը քիչ է այլևս նմանատիպ տխուր, հուզիչ, պատերազմին վերաբերող նորմալ բան է, որովհետև պատկերացրեք մահացածի տանը ամեն օր չի, որ պետք է այդ բանսին խոսել, մի քիչ ասում է գնանք ցրենք։ Այո։ Չէ՞։ Մի հետաքրքիր պատմություն կա Չեխովի հետ կապված, երբ առաջին անգամ բեմադրվում էր նրա 3 քույր պիեսը, Ստանիսլավսկին եւ թատերախումբը շատ հուզվել են ընթերցման ժամանակ, իսկ Չեխովը գունատված դուրս է եկել թատրոնից։ Հաջորդ օրը Ստանիսլավսկին հարցրել է Չեխովին, թե ինչու նեղացաք, ինչն էր պատճառը, ինչու հեռացաք։ Չեխովը ասել է. ես կատակերգություն եմ գրել, իսկ դուք լացում եք։ Դուք ոչինչ չեք հասկացել։ Սա վերագրում է նաև Չեխովի նուրբ հումորի զգացումին, հնարավոր է իսկապես հումոր է արել խուսափելով բուն պատճառը ասելուց, բայց փաստ է, որ թատրոնում ծիծաղը եւ լացը երկխոսում են եւ արտիստը միշտ կանգնած է դրամայի եւ կոմեդիայի սահմանին։ Հետաքրքիր է, որ ասում եք լաց չի փնտրում, ինձ հետաքրքիր էր, ինչ է փնտրում այսօր հանդիսատեսը։ Ծիծաղ է փնտրում, թե ավելի հուզիչ տեսարաններ է փնտրում եւ պատահել է, որ շատ հուզիչ տեսարան է, բայց դա ծիծաղ է հարուցել կամ հակառակը, ծիծաղելի իրավիճակ է, բայց արդյունքներ է բերել։ Ես հիմա Մոսկվայում խաղում եմ մի ներկայացում, հիմա չի, արդեն 4 տարի է, որ խաղում եմ այդ ներկայացումը, ճիշտ ձեր ասացի պես հույզը եւ ծիծաղը իրար կողք կողքի են, անմիջապես իրար ձեռք բռնած են, մեկ սա է ակտիվանում, մեկ մյուսն է ակտիվանում։ Այդ ներկայացումը այդ առումով շատ ինձ համար ցցուն օրինակ է։ Ես չգիտեմ ինչա փնտրում, բայց պիտի չմոռանանք, որ թատրոնը նախ եւ առաջ մարդու մասին է։ Այո։ Այստեղ մարդ ծիծաղեցնելու եւ մարդ լացացնելու կարիքը չունենք, եթե ունենայինք անպայման սոխ կկլպեինք եւ հանդիսատեսը կհուզվեր կամ կմերկանայինք Եվ տեղը կընկներ։ կմերկանային եւ հանդիսատեսը կծիծաղեր կամ խուտուտ կտայինք հանդիսատեսին։ Այդպես անողներ էլ կան։ Այդպես անողներ էլ կան, խուտուտ տվողներ էլ կան, դրա մասին չի խոսքը։ Պարզունակ էմոցիաների վրա խաղարկելը։ Մենք պայմանավորվում ենք, որ խոսում ենք լավ ներկայացումների մասին եւ ճշմարիտ արվեստի մասին եւ ոչ թե խուտուտ տվողների։
Հիմա ես կարծում եմ, որ լավ ճիշտ արվեստը այսօր արվեստի գործն է այսօր հրահրել են հարցերը, որոնք պիտի որ մտահոգեն հանրությանը։ Պիտի որ մտահոգեն, գուցե չեն մտահոգում, բայց պիտի մտահոգեն։ Սա է արվեստագետի, սա է մտավորականի առաքելությունը, որ կարողանա այն հարցերը վերհանել, բարձրաձայնել, բայց պատասխանը չտալ, որովհետև հարցի պատասխանը ես պիտի գնամ տուն եւ մտածեմ դրա մասին։ Այսօր հարցը տվեցիր, պատասխանը տվեցիր, ես վերջ պատասխանը գիտեմ։ Ես պիտի գնամ տուն ու մտածեմ դրա մասին։ Ինչ էր այս հարցը։ Այս հարցը ինչի բարձրացվեց, ինչ էր ուզում եւ պիտի չքնեմ գիշերները։ Պիտի տանջվեմ, տառապեմ, հասկանամ ու սկսեմ դրա մասին մտածել, վարակել եւ այլն լուծել այդ հարցը։ Ինչ ուղերձ ունեք այս պահին մեր հասարակությանը եւ ինչ հարցեր կուզեիք խուտուտ տալ, այ հարցեր, որ ինքը գնա եւ մտածի։ Այնքան բան կա ասելու, չեմ կարող այդպես մի բառով ասել, ես ուզում եմ, որ մենք արժանապատիվ ապրենք։ Մենք մեր արժանապատվությունը, որ ունեցել ենք, Աստված չտա հավատամ, որ թվացել է, թե ունեցել ենք, Աստված չտա, որ հավատամ այդ մտքին, բայց ունեցել ենք, ես գիտեմ, որ ունեցել ենք այն արժանապատվությունը, ես ուզում եմ գտնել, վերագտնել այդ արժանապատվությունը, ես ուզում եմ, որ մենք վերարժևորենք մեր ունեցածը, մեր կորուստները հասկանալով, դասերով, ընկալելով։ Ինչ է ձեր կարծիքով այդ արժանապատվությունը, որ ունեինք եւ վախենում եք, թե գուցե պատրանքեր։ Ինձ համար որպես հայ մարդու, որպես սովորական հայ ընտանիքի զավակի, ինձ համար Արցախը դա մեր ազգային արժանապատվությունն էր։ Ինձ համար Սյունիքը դա մեր ազգային արժանապատվությունն է։ Ինձ համար Հայաստանը ազգային արժանապատվությունն է։ Ինձ համար իմ եկեղեցին իմ ազգային արժանապատվությունն է, իմ դրոշը իմ ազգային արժանապատվությունն է, իմ զինանշանը իմ ազգային արժանապատվությունն է։ Աստված չանի, որ ես այդպես չկարծեմ մի օր։ Ես դրա մասին եմ ասում։ Մենք գիտենք, տեսնում ենք, որ ում ձեռը ինչ ընկնում է, շպրտում է մեր ազգային արժանապատվության վրա։ Թե մեր մեջ, թե մեզնից դուրս աշխարհում։ Լավ չեն վերաբերվում, ճիշտ չեն վերաբերվում, գուցե մենք ենք սրա պատճառը, այս սրա մասին մենք պիտի մտածենք։ Ես չեմ ասելու, որ մենք հիմա այն կգումարենք B եւ կստանանք ճիշտ պատասխանը։ Ճիշտ պատասխանը պիտի ապրենք, որ ստանանք։ Պիտի ճիշտ ապրենք, արժանապատիվ պիտի ապրենք։ Պիտի օտար երկրներում մեզ մարդավարի պահենք։ Մեր հեղինակությունը չպիտի երբեք ոտնատակ գցենք, հասկանում եք։ Ամբողջ աշխարհը այսօր կենտրոնացած, ամբողջ քրիստոնյա աշխարհը կենտրոնացած մեզ վրա, թե ինչ է կատարվում առաջին քրիստոնեություն ընդունած առաջին պետության եկեղեցու հետ եւ միևնույն ժամանակ մուսուլման աշխարհը կենտրոնացած, թե ինչ է կատարվում վերջ սրանց հետ։ Այս ինչ պիտի անեն վերջը։ Գուցե տարբեր, գուցե անտարբեր, բայց հետևում են մեզ։ Իսկ մենք ոչինչ չենք անում։ Մենք ամեն ինչ ապրում ենք էլի, այսպես, տեսենք ինչ կլինի։ Գուցե հարմարվել ենք, գուցե պետք չէր, որ այսպես հարմարվեինք, ես չգիտեմ, բայց այն ինչ որ այսօր կատարվում է, սա խայտարակ բան է։ Խայտարակ բան իմ անձնական, իմ անձի անձին վերաբերող, այո։ Իմ ընտանիքին, իմ զավակներին, ձեր զավակներին, շատ անձնական է։ Սա ոչ քաղաքական է, ոչ պետական է, շատ անձնական արժանապատվության իմ պատվին վերաբերող բաներ են։ Ինչքան էլ այս բառից մենք խորշենք, ինչքան էլ պատկերացնենք, որ վայ հերիքա էլի, այդ բառը, ախր ինչ կա այդ տրեխը, այդ խուրջինը, այդ քոչարին, զուրնեն, դուդուկը, զզվեցինք։ Խոսքս ազգային բառի մասին է։ Ինչքան էլ մենք այդ բառից խորշենք,
այո, մենք պիտի լինենք ազգային։ Ես բացարձակապես չեմ ասում, վաղվանից բոլորս խուրջիններով, տրեխներով, այսպես մորթուց բաճկոններով դուրս գանք սկսենք փողոցում քայլել։ Սրա մասին չի խոսքը։ Ազգային արժեքներ կան, ազգային արժանապատվություն կա, Գրիգոր Նարեկացի կա, Կոմիտաս կա, ախր բաներ կան, որ մենք էս մոռացել ենք, մենք շատ հեշտ մոռացել ենք, մենք ապրում ենք այսօրվա կերակրով, որ ուտենք վաղը որ ապրենք, էլի, այդպես չպիտի լինի, էլի։ Մենք պիտի կենտրոնանանք մեր ունեցածի, մեր եղածի, մեր ապագայի, մեր զավակների վրա։ Վաղ ինչ ենք, սրանք հարցեր են, որը բոլորս ենք մտածում, ու նորություն չի հիմա, որ ես սրա մասին ասում եմ։ Այո, դուք խոսում եք կենտրոնանալու մասին, թերևս շատ կարևոր բան, որ պիտի կարողանանք հիմա անել։ Շատ հայտնի խոսք կա, Չապլինի, շատ տարածված, որ խոշոր պլանով կյանքին նայելիս ողբերգություն է, հեռվից նայելիս կատակերգություն։ Մեր կյանքին, մեր իրավիճակին, որ դիտանկյունից նայենք, ինչպիսի դիտանկյունից նայենք, որ միգուցե շատ լավ տեսնենք իրավիճակը եւ կարողանանք կենտրոնանալ։ Այդ իրավիճակի մեջ ապրում ենք, որ դիտանկյունից էլ նայենք, որ տեսանկյունից էլ նայենք, մենք մեջն ենք այդ իրավիճակի։ Մենք դրա մեջ ենք, ես չգիտեմ, մեջից պիտի նայենք երևի, որովհետեւ դրսից ուրիշ բան է երևում։ Ես չգիտեմ։ Հետո դուրսը բան է, ընդարմացնող բան ունի։ Գնում ես դուրս, մենք սիրում ենք Հայաստանը։ Այո, շատ գեղեցիկ, մեր գառնին, մեր գեղարդը, սիրում ենք այդպես հեռվից, լավ։ Ներսից է դժվար սիրել։ Ներսից ջանք պիտի թափես, որ սիրես քո երկիրը, քո հողը, քո ջուրը, պիտի ծառայես, պիտի նվիրվես այդ ամեն ինչին։ Դրսից այդքան ծառայելու խնդիր չկա։ Փախել ենք բանակից, գնացել ենք ուրիշ տեղ, բայց սիրում ենք կենաց խմենք, 4 կենաց, 5, ինչքան ուզեք կարող ենք խմել։ Փող ուղարկենք, ոչինչ, մի քիչ զրկվենք, մեր ընտանիքին զրկենք, բայց ուղարկենք, որովհետև մենք հայ ենք, չէ՞։ Բայց այստեղ շատ բարդ է։ Այստեղ տալու բան ունես։ Այստեղ պիտի գնաս ծառայես բանակում։ Այստեղ պիտի պատրաստես, որ քո երեխան գնա ծառայի բանակում։ Այստեղ պիտի դպրոցում լավ սովորես։ Այստեղ պիտի համալսարանը լավ ավարտես։ Այստեղ պիտի աշխատանքի մեջ լավագույնը լինես։ Դժվար է։ Լինել Հայաստանի քաղաքացի այդքան էլ հեշտ չի, լավ քաղաքացի, անաչառ քաղաքացի, ամեն ինչ իրեն վերաբերող քաղաքացի, պատասխանատու քաղաքացի։ Հայրենասիրության մեջից, բառի մեջից հանեք պատասխանատվությունը, ընդհանրապես բաժակաճառ, ոչինչ չկա։ Փորձեք հանեք հայրենասիրություն, պատասխանատվությունը հանում եք, բան չկա տակ։ Ամենամեծ հայրենասիրությունը պատասխանատվության գեր զգացում ունեցող մարդն է, ամենամեծ հայրենասերը, իմ կարծիքով։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր, կարևոր եւ ինչու ոչ էմոցիոնալ զրույցի համար։ Հին հռոմեական թատրոնում արտիստները ամեն ներկայացումից հետո հայտարարում էին «Finita la commedia». Այս արտահայտությունը շատ պոպուլյար է հիմա եւ մեզ մնում է միայն հիշել, որ ցանկացած դրամա կամ կոմեդիա մի օր այնուամենայնիվ ավարտվում է։ Շնորհակալություն, կհանդիպենք։